Տիկին Սրբուհին Արցախից եկել է լորի մասնակցելու Co-op Smart կենտրոնում արդեն 3-րդ անգամ անցկացվող գյուղական համայնքների զարգացում թեմայով համաժողովին։ Քանի որ բրենդը կոչվում է Մինթակունտեղ, Արցախում շատ են օգտագործում, Մինթակունտեղ պիտի պարկյաս, այսինքն մի թակունտեղ պիտի պարես։ Փորձել ենք արցախյան կոլորիտը նաև ներկայացնել այս գործերով։ Արցախի Հաթերք գյուղում մեղրի արտադրություն սկսած Միրզախանյաններն իրենց մեղրի լայն տեսականին են ներկայացնում, ասում են եկել են կիսվելու իրենց հաջողակ փորձով։ Ունենք ալպիական մեղր, որը Տավուշից է, ունենք լեռնային մեղր, որը Արցախից է, ամենաբարձր լեռներին է դրած, Գոմշասարի սարերին է դրած մեղուները, ունենք ձագի մեղր, որը Հաթերք գյուղում է հենց, շատ նուրբանոր մեղր է, վայրի մեղր ունենք Փչակից հանած, որը Գանձասարի սարերից ենք հավաքել, շատ դժվարությամբ հավաքելը։ Համաժողովը համախմբել է Հայաստանի մարզերի և Արցախի ձեռներեցներին, որոնք ներկայացնում են ոչ միայն իրենց արտադրանքը, այլև նոր բիզնես գաղափարներ։ Գյուղական համաժողովը և թեմատիկան, ինչ ընդգրկում է և հատկապես զարգացման թեմատիկա է, որովհետև հիմա համայնքներում պիտի հնարավոր լինի գեներացնել գաղափարներ, որոնք որ կբերեն զարգացման։ Համաժողովը կազմակերպել է Հայաստանի մանուկներ բարեգործական հիմնադրամը, համագործակցելով տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության, Լոռու մարզպետարանի և այլ գործընկեր կառույցների հետ։ Դաշտում գործող տարբեր անհատներ, կազմակերպություններ կան, պետական մարմիններ, ովքեր այս կամայքի հետապնդում են կրկին գյուղական համայնքների զարգացման նպատակը, որոշեցինք, որ ստեղծել մի հարթակ, որտեղ գոնե տարին մեկ այդ բոլոր դերակատարները հավաքվեն և իրականում կիսվեն իրենց փորձով, իրենց ձեռքբերումներով, խոչընդոտներով։ Համաժողովին ակտիվ ներգրավված են երիտասարդ ձեռներեցներ և ստարտափեր։ Շեշտը դրվել է այս տարվա ամբողջ համաժողովի ընթացքում երիտասարդների ներգրավվածություն, երիտասարդների ապագան են և նորարարություններ կիրառելու և օգտագործելու համար շատ ավելի բաց են և ճկուն։ Մարզը իմ կարծիքով պետք է արդեն իր տարածքներից դուրս գա և այս հանդիպումը մեծ հնարավորություն է ցույց տալ այն ինչը, որ ունենք մենք ներսում և հնարավոր է նաև այլ քաղաքների ներկայացուցիչներին հետաքրքրի և կարողանանք վաճառքը իրականացնել արդեն նաև այլ քաղաքներում։ Համաժողովին քննարկվել են գյուղական համայնքների խնդիրները, դրանց հաղթահարման ուղիները, նոր նախագծեր ստեղծելու հնարավորությունները։ Սերինե Սերոպյան, Թերեզա Հայրապետյան, լուրերի համար։